Բարև սիրելի ուղդիրներ եւ ակնթիրներ։ Վանացայնեն ցեզի հետ ենք ներկայացնելու սկաուտին ցայնը հայդակիրը։ Հայդակիրը գտնկրկե սկաուտական գիտելիքներ, լուրեր, շապտվան թեմքը, ինչպես նաեւ հետաքրքրական եւ օգտաշատ տեղեկություններ։ Սկաուտին ցայնը հայդակիրը գրնակ ունգընտրել երկշաբաթյա թրուչամբ 4-7 օրերը ժամը 5-ին։ Հայդակիրին գրնակ հետևիլ նաեւ Հոմենտմենի լիպանանի սկաուտներ և վանացայնի թիմադետրերու էչերըն։ Ունգընտիրներ եւ ագընտիրներ։ Հոմենտմենի լիպանանի սկաուտական նվակախումբը դասնամյակները ի վեր, երբ խրոխտ կայլերով եւ տնտածող նվակներով գդողանցե փողոցներուն, թե մարզադաշտերուն մեջ, հայկական աշխարհի լեռներն են, որոնք կարծես կշարժին եւ հայրենասիրության ոգին գդարածվի փոլորի մեջ։ Այդ մթնոլորտը անշուշտ նոր ուժ եւ երանդ կուտան նվակախումբի անդամներուն, որոնք իրենց առաքելության ճամփուն վրա գբարձրանան, միաժամանակ բարձրացնելով իրենց շուրջիններուն գորովը։ Համաշխարային այս տակնաբալից զգացության մեջ հայրենիքի, Արցախի եւ Լիբանանի թիմակրաված դժվարությունները անշուշտ մեր բոլորին ցանկերը կդժվարացնեն, եւ մենք որքան կարիք ունենք այդ գորովին։ Հոմենտմենի սկաուտական նվակախումբը աշխարի ոչ մեկ նվակախումբի գնամանի, որովհետև ստանցնած է ավելի ծանր, ավելի իմաստալից առաքելություն՝ մարդագերդումի, քաղաքացիի գերդումի եւ հայագերդումի առումներով։ Իսկ այս կդժվարացնե մեր կորձը։ Իսկ ով ստացե, որ Հոմենտմենի սկաուտները գխուսապին դժվարություններ է։ Ահավասիկ նվակախումբի անդամները սկաուտական դաստիարակություն ստանալով, դեսանելի եւ անդեսանելի դժվարությունները հաղթահարելով նոր երանդ կուտան խումբին եւ գորով իրենց շրջապատին։ Հոմենտմենի սկաուտական նվակախումբի անդամները գադարել է իդ սկաուտական խոստումը իրենց մեջ ավելի եւս կզարգացնեն նվիրումի ու ծառայության ոգին։ Եվ այսպես անոնք կպարսրանան ու կպարսրացնեն իրենց սուրջինները։ Հոմենտմենի լիպանանի շրջանային սկաուտական խորհուրդ։ Յամքի դուշով դուն պարսրացար, ու քեզի հետ պարսրացուցի, սերունդներով բազմահազար, եղար բանակ հայոց ասկի, սերունդներով բազմահազար, եղար բանակ հայոց ասկի, Հոմենտմեն միշտ հաղթական, բարձանգեստում ողջ հայության, առանց քեզի չգա հայդուն, մեր մեծ երկին տրոշ
ճաշնես դուն անսիրը բար ճամպաներեն օդարության ծուրդով ինչեմ եղիր բատնեշ պերտանարիկ հոմենըտ մեն մեր հայրենի Տուն մեր առաջնորդ կաչմը շտարտուն հոմենդ մեն անուն փարի պարկը դոնենք ամեն դարի հոմենդ մեն անուն փարի պարկը դոնենք ամեն դարի հոմենդ մեն միշտ հաղթական բարձանգես ծու ողջայության առանց քեզի չգա Ziertin tăroș ne stum Am sirăvar ciampanere O daru cian țur tovintem E gir bat neș per tanaric O menut men mer hairemi Arăt săr pârnați tăroș e racuin Hai săr de run nișt zaristum Լուրեր Հովանավորությամբ Հոմենդտմենի Լիբանանի շրջանային վարչության, գազմագերբությամբ Հոմենդտմենի Լիբանանի շրջանային սկաուտական խորհրդին և խմբապետական գազմին, չորեքշաբթի 31 օգոստոսեն 4 սեպտեմբեր 2022-ին, Թրջնոց Փույնի Թաշտի մեջ տեղի ունեցավ Հոմենդտմենի Լիբանանի շրջանային սկաուտական նվագախմբի դարեկան բանակումը։ Բանակումի ընթացքին քույրերն ու եղբայրները գործնականորեն գիրարգեցին իրենց փոխանցված սկաուտական գիտելիքները։ Ծանոթացան շրջանի պատմամշակութային վայրերուն, անոնք այցելեցին Ժիբեյլի հայոց ցեղասպանության որբերու Արամ Բեզիկյան թանգարանը և Ժիբեյլի Պերտը, իսկ երեգոները ընկերային խանդավառ մթնոլորտի մեջ խարյուղի շուրջ անցուցին հաջելի բահեր։ Դարեկան բանակումի ընթացքին դասախոսություններու և գործնական գիրարկումներու միջոցով բանակողներուն ներկայացվեցավ հետևյալ նյութերը. Ժիբեյլի թրջնոց Փույնին և ժիբեյլահայության մասին դասախոս Դաջադ Վարդապետ Աշխյան, նվագախումբի ներքին ծրագիր կանոնակիր դասախոս Հակոբ Չուբլակյան, փոխհարաբերություններ դասախոս Ռիտա Քևորքյան, երաժշտային գործիքներու հոգադարություն դասախոս Գրիգոր Արնելյան Շաբաթ 3 սեպտեմբեր 2022-ին երեկոյան ժամը 5-ին բանակողները Ժիբեյլի հրոմեական թաղին դողանցքով հասան Հոհիտա Քերի ագումբի թաշտը և կատարեցին դարեկան բանակումի եզրափակիչ Տրոշակի արարողությունը։ Տրոշակի արարողության ներկային Հոմենդտմենի Լիբանանի շրջանային վարչության ադենաբեդ Հայկ Տաբակյան, ընկերակցությամբ Սիլվա Սաղարյանի և Սոնա Բողոսյանի, Հոմենդտմենի Լիբանանի շրջանային սկաուտական խորհուրդն ու խմբապետական գազմը, Հոհիտա Քերի Կոմիտեի ներկայացուցիչ Կլոդ Արաջյան և Կոմիտեի անդամներ, Ժիբեյլի քաղաքապետական խորհրդի անդամ Ժոզեֆ Բեզջյան, Թրջնոց Փույնի դեսուչ Դաջադ Վարդապետ Աշխյան, Հոմենդտմենի Լիբանանի մասնաճյուղերու սկաուտական խորհուրդներու անդամներ, նախկին խմբապետներ, ձնողներ ու բարեկամներ։ Շրջանային խմբապետության ներկայությամբ տեղի ունեցավ խոսման արարողություն, որ մի ետք Դաջար Վարդապետ Աշխյան ուղեց իր օրդնության խոստն ու պատկամը։ Աբա Հոմենդտմենի կողմէ պատրաստված ծերային աշխատանք խաչմը իբրև հուշանվեր նվիրվեցավ հայր սուրբին՝ արի երախտագիտության, ճերմ կորզակցության և ասակտության։ Շրջանային սկաուտական խորհրդի խոսքը ուղեց ադենաբեդ Հակոբ Չուբլակյան։ Հոմենդտմենի սկաուտական նվագախումբը տասնյակները ի վեր, երբ խրոխտ քայլերով և տնտացող նվագներով գդողանցե փողոցներու թե մարզաթաշներու մեջ, հայկական աշխարհի լեռներն են, որոնք գարձես կշարժին և հայաստանյաց ոգին կդարազրի բոլորի մեջ։
Այս մտնոլորդը անշուշտ նոր ուժ ու երանդ կուտա նվակախումբի անդամներուն, որոնք իրենց առաքելության ճամփուն վրա գպարցրանան և իրենց շուրջիններուն գորովը գպարցրացնեն։ Համաշխարհային այս դակնաբալի գացության մեջ հայրենիքի Արցախի Լիբանանի թիմակրաված դժվարությունները անշուշտ բոլորիս դյանքերը կդժվարացնեն, և մենք որքան գարիք ունենք այդ գորովին։ Հոմենտմենի սկաուտական նվակախումբը աշխարհի ոչ մեկ նվակախումբի կնմանի, որովհետև ստանցնած է ավելի ձանր, ավելի իմաստալից առաքելություն մարդագերդումի, քաղաքացի գերդումի և հայագերդումի առումով, և այս կդժվարացնե մեր գործը։ Իսկ ով ասաց է, որ հոմենտմենի սկաուտները կխուսափին դժվարությունները։ Ահավասիկ նվակախումբին անդամները, որոնք սկաուտական դաստիարակություն ստանալով, դեսանելի և անդեսանելի դժվարությունները հաղթահարելով, նոր երանդ կուտան խումբին և գորով իրենց շրջապատին։ Այսօր առաջին անգամը լալով Հոմետմենի սկաուտական նվակախումբի անդամները պիտի տան իրենց խոստումը, որ սովորական ընթացիկ խոստումը չէ, այլ նվիրում ծառայության, և այսպես անոնք կբարձրացնեն իրենց շուրջինները։ Աբա խոսք առավ Հոմենտմենի Լիբանանի շրջանային վարչության ադենաբեթ Հայկ Տաբակյան։ Ան շրջանային վարչության անունով շնորհակալություն հայտնեց թռչնոց փույնի դնորենության և խնամակարության և հոհիտա քերի գոմիդեյության անոնց ցուցաբերած ազատության համար։ Մեզի համար շատ ուրախություն է այսօր եղբայրագոպի խոսքի մեջ, ալ քանի անգամ հնչեց, մենք այսօր ունենք հոմենտմենական սկաուտական նվակախումբ։ Մինչև հիմա ես կգարձեմ, որ հոմենտմենի նվակախումբ էր, այսօր բոլոր մեր քույրերն ու եղբայրները, բոլոր անոնք, որոնք իրենց խոստումը չէին տված, դվին հոմենտմենի իրենց խոստումը, հետևաբար բոլորը հոմենտմենականներ են, և այսօր մենք կրնանգսել, որ հոմենտմենի սկաուտական նվակախումբն է։ Աս ուղղությամբ վարձկերնիդ կատար վիդեսեմ շրջանային խորհուրդին, խմբավետական կազմին, եղբայր Հարութին հատկապես, որովհետև գրցան ժողվել, հաջողություն կմաղթենք իրենց, հաջողություն կմաղթենք մեր գազմերուն, և բնականաբար ցեզի, որ ձեր զավակները վստահած եք Հոմենտմենին։ Շնորհակալություն։ Միևնույն օրը, երեկոյան ժամը 7:30-ին, ներկայները վայելեցին Դարեգան Փանագումի եզրափակիչ Խարույկահանդեսը, որուն ընթացքին իբրև հուշանվեր Դարեգան Փանագումը խորհրդանշող փողկապ նվիրվեցավ Հոմենտմենի Լիբանանի շրջանային վարչության ադենաբեդին, Հոհիտա քերի գոմիդեի ներկայացուցիչին, Ջիբելի քաղաքապետական խորհրդի անդամին, իսկ Փանագումի ավարտին հուշանվեր փողկապ մնալ նվիրվեցավ թռչնոց փույնի դեսուչին։ Փանագողները Խարույկահանդեսին ընթացքին խանդավառ երգերով, հաջելի կանչերով ու չափական գշրութավոր եղանակներու ներկայացումներով խանդավարեցին ներկաները։ Փանագումի ընթացքին մենք զանազան հայտակիրներ ունեցանք՝ Արշավ Թեպի Պերտ, Խարույկահանդես, Բահագուչյուն և մեր առօրյա մարժանքները։ Իմ նախասիրած հայտակիրներից մեկն էր Խարույկահանդեսը, որ նոր կանչեր սորվեցա, և ջոխ մթնոլորտի մեջ էի ես և իմ բարեկամներս, քույրերի և եղբայրները, և նոր բար սորվեցա, նոր եղանակներ, երգեր, և ամենակարևորը մեր առօրյա ֆանֆարի փորձերն ագային, որպեսզի նոր եղանակներ սորվինք, և լավ ժամանակ անցնենք իրարից։ Փանագումի ընթացքում ունեցանք զանազան հայտակիրներ, օրինակ Բահագուչյունը, Խարույկահանդեսը, տազախոսությունները, նվակի փորձերը և շատ բաներ։ Իմ ամենազիրած հայտակիրս Բահագուչյունը և նվակի փորձերն էին, որովհետև Բահագուչյունը ես կսիրեմ արդեն այդ տեսակետներ, իսկ նվակի փորձերը, որովհետև զորեցան նոր բաներ և նվակելու կախիրը։ Իբր հոմենտմենական սկաուտական շեփորախումբ 80-ական թվականներին արդեն Փանագում դեղի չէր ունեցած,
այս սեմինարներ դեղի ունեցած էր, բայց իբր դարեգան ընդանուր բանակում առաջին անգամն է, որ դեղի ունենա։ Մենք առաջին օրը չորեքշաբթի առավոտ Բուրջամուդեն մեկնեցանք և եկանք Թրջնոսպույնի վայրեն մերս, որպեսզի գադարենք մեր դարեգան այս տարվա 2022-ի բանակումը։ Շատ լավ դպողորդյում մներ դողոց համար, քանի որ առաջին անգամ հելալով իրենք վրանները գլարեին և հայդակիրներու գմասնակցեին իպր ասկահուդական պանագում։ Ուրեմն, մենք այս պանագումին ունեցանք խաղեր, ասկահուդական գանչեր, որոնք նորեն իպր շեպորախում, իպր նվակախում գանչեր չէին գներ, և այս տարի ասկսանք և այլևս պիտի շարունակենք այս տեսակի հայդակիրներ։ Ունեցանք բդույթ դեպի ջիբելի պերտը, ունեցանք արշավներ և նույնիսկ ունեցանք վիդեոերեզի ցուցադրություն նվակախումբերու մասին։ Այսօր հասած ենք մեր բանակումի ավարտին և բոլորը շատ ուրախ ձևով կսպասեն խարյուգահանդեսին և արարողություններուն, որ պիտի կատարվի։ Նույնիսկ այցելեցինք Թրջնոսպույնի մեջի Բեզիշյան տանկարանը, որ ցեղասպանության մեր տանկարանն է, գուզեմ գետմը նկատել, շնորհակալություն կհայտնենք Հոմետմենի շրջանային վարչության և շրջանային սկաուտխորհրդի, որ մեզի նեցուկ կանգնեցան մեր այս բանակումը հաջողցնելու համար։ Սկաուդական գիտելիքներ։ Հոմենիտմենի լիպանանի սկաուդական գազմը գունենա շրջանային սկաուդական նվակախումբը, որուն իթական և պարավեկան պատասխանատուն է Հոմենիտմենի լիպանանի շրջանային սկաուդական խորհուրդը։ Սկաուդական նվակախումբին գրնա անդամակցիլ ոևէ հայ պատանի կամ երիտասարդ առանց սերի խնդրության։ Սկաուդական նվակախումբի անդամակցության համար Տեկնածուն թիմոմնակիր մը կներկայացնե նվակախումբի խմբապետության։ Ընդունված տեկնածուն դասյարակության շրջանե մը յետք անդամ կդառնա սկաուդական նվակախումբին։ Նորեկ անդամը կգադարի սկաուդական խոստումը և այնուհետև կդառնա անդամ իր բնակության վայրի Հոմենիտմենի մասնաճյուղին։ Սկաուդական նվակախումբը կունենա իր խնայողական սնդուկը, որում պայմանները կճշտվին նվակախումբի խմբապետության կողմէ և գվավերացվի շրջանային խմբապետության կողմէ։ Նվակախումբի սկաուդական տարազը գժտվի շրջանային սկաուդական խորհրդի կողմէ և առաջին տարազը ծրիապար գհայտատվի։ Հավելյալ պահանջներու բարակային ենթական կողոքա իր կարիքները, շրջանային սկաուդական խորհրդի մթերանոց են։ Նվակարանները և քույքերը կբահվին նվակախումբի սրահեն ներս։ Քույքաբահը բարդի հսկել նվակարաններուն և քույքերուն, բահել մանրամասն ցուցակը և հղել երամսյա դեղեկակիր շրջանային սկաուդական խորհրդին։
Կիդեիր թե շեփորա խումբին աստիճանավարական գազմը գփախանա խմպաբեդեն, փոխխմպաբեդեն, քուիկաբահեն եւ դասնյակներու ներկայացուցիչները։ Շեփորա խումբի աստիճանավարական գազմը պատասխանատու է շեփորա խումբի սկաուտական կորձունեություններուն։ Շեփորա խումբը կունենա խմպաբեդ, փոխխմպաբեդ եւ քուիկաբահ, որոնք կնշանակվին շրջանային սկաուտական խորհրդին կողմէ։ Իր կորձունեության շրջամանակը շրջանին գրնան վերանշանակվիլ։ Կիդեիր թե շեփորախումբի խմպաբեդը մաս կգազմէ շրջանային խմպաբեդության։ Դասնյակներու պատասխանատուները գնդրվին դասնյակին կողմէ։ Կիդեիր թե շեփորախումբի աստիճանավարական գազմը համարադու է շրջանային խմպաբեդության։ Շեփորախումբի աստիճանավարական գազմի բարդավորություններն ու բարդականություններն են։ Գազմագերբել շեփորախումբի սկաուտական աշխատանքները, հսկել խումբի անդամներու սկաուտական գործունեություններուն ու հետևողականության, բահել անդամական արխիվները, դասյարակել նորեկները սկաուտական գիտելուքներու մարզի մեջ, հսկել նվակարաններու բծախնդիր բահբանման, հսկել դարազներու կանոնավարության, հսկել նստավայրի մաքրության, ապահովել փոխադրական միջոցները։ Կիդեիր թե իհարգին շրջանային սկաուտական խորհուրդը կնշանակե երաժիշտ մասնակիցների գազմված հանդնախումբը, որը կվավերացնի շրջանային վարչության կողմը։ Շրջանային սկաուտական խորհուրդը կնշանակե շեփորախումբի ուսուցիչներ։ Շեփորախումբի ուսուցիչին բարդականությունն է ուսուցանել սոլֆեջ, ուսուցանել եղանակներ, ղեկավարել շեփորախումբի ելույթները, ճշտել շեփորախումբի գազմավորումը։ Կիդեիր թե շեփորախումբի ուսուցիչը իր կորձունեության համար համարադու է միայն շրջանային սկաուտական խորհրդին։ Շաբթվան թեմկը Վարակ Փողարյան Փողարյան բնիկ Շաբին Կարահիսարցի է Զուրնաջյան է, բայց հետո մականունը հայացված է Հաջախած է Ռոբերտ Քոլեջ, ավարտած է զայն եւ նշանակված է նույն վարժարանի մեքենական ջյուղի վարիչ Բաշտումը զորմինչե վեճ կշարունակի Միաժամանակ անմարզանքի ուսուցիչ էր Առաջին աշխարհամարտեն առաջ իբրև ուսուցիչ գայցել է Գիլիկիա, ուր կստեղծե մարզական շարժում։ Կմասնակցի նախաեղերնիա հայկական ողեմբիականներուն, կհաստատե նիզակ նետելու հոմենտմենական մրցանիշ, կնետե նաև քունդ և սկավարակ։ Սակայն ան առավելապար ֆուտբոլով անվանի կդառնա։ 1915-ին առաջ Դորքի լավակյուն խաղցողներեն էր։ Ամբողջ բոլիսը զայն կնգադեր անձագելի բադվարմը։ Բադերազմեն ետք հոմենտմենի ֆուտբոլի գետրոնական հանդսախումբի անդամ էր։ Մրցաշարքները ինք կգազմագերբեր։ Լավ իրավարար էր։ 1915-ին առաջ և ետք անգրազ է ֆուտբոլի մասին հոտվածներ։ Ունի նաև
ֆուտբոլի մասին քիրքը։ Իր անունը նույնացա ձեր ֆուտբոլին հետ։ Խառնվածքով հեզեր, ընկերական, իրական մարզական ոգի դեր մարտեր։ Գմահանա բոլիս 1938-ին։ Ընտիրներ եւ ագընտիրներ։ Վանացայնեն ցեզի հետ էինք սկաուդի ցայնը հայտակիրով։ Մինչ մեր հաջորդ հանդիպում մնացեք առողջ։ Ցտեսություն։